Իրավունք թերթ։ Սոտք Քարվաճառ, ինչպես նաև Բերձոր ճանապարհները բացվել են թե ոչ։ Կարող են արդյոք քաղաքացիական մեքենաները անցնել։ Ես արդեն նշեցի, որ ինքս ինչպես գնացի, այնպես էլ վերադարձա։ Քաղաքացիականների մուտքը իրենց անվտանգությունից ելնելով ուրեմն զուտ չի թույլատրվում, չնայած 3 այն ուրեմն Բերձորի ուղղության ճանապարհը Լիսագորի հատվածում, որը որ վտանգ կարող էր ներկայացնել, այսօր մեր ստորաբաժանների կողմից մաքրվել է եւ համապատասխան բարեկություն է կատարվում, բայց զուտ քաղաքացիականների համար իրենց անվտանգությունից ելնելով, քանի որ կարող են հրետակոծել, կարող են դիվերսիոն խմբերը որոշակի վնաս պատճառել քաղաքացիական անձանց եւ մեքենաներին, այս պահին չենք թույլատրում այդ ուղղությամբ։